Բարև ձեզ, տեսակապով զրուցելու ենք Միացյալ Նահանգների Լիհայի համալսարանի պրոֆեսոր քաղաքագետ Արման Գրիգորյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ուկրաինայից սկսենք, որը վերջին ժամերին ռազմաճակատի է վերածվել։ Նախագահ Զելենսկին այսօր ասել է, որ Կիևը մենակ է մնացել, սա կանխատեսելի էր։ Դա ոչ միայն կանխատեսելի էր, այլ կանխատեսման կարիք էլ չկար առանձնապես։ Պատերազմից, այսինքն այս պատերազմական էսկալացիայից ոչ շատ առաջ բավականին պարզ հայտարարություններ արվեցին Միացյալ Նահանգների իշխանությունների կողմից, նախագահ Բայդենի կողմից, նրա խոսնակի կողմից, որ պատերազմին, այսինքն զուտ ռազմական միջամտություն Միացյալ Նահանգները չեն պատրաստվում ցույց տալ, ռազմական միջամտություն չի լինելու Միացյալ Նահանգների կողմից կամ ՆԱՏՕ-ի կողմից, և զարմանալ պետք չի, որ ռազմական միջամտություն չեղավ, երևի ավելի շատ պետք է զարմանալ, թե ռազմական միջամտություն չլինելու դեպքում ինչ կարիք կար Ուկրաինային քաջալերելու նման վարքագիծ որդեգրելու։ Եվ ինչու, պարոն Գրիգորյան, ինչ եք կարծում։ Այդ հարցին պատասխանելը միանշանակ շատ դժվար է, դա իմ կարծիքով լուրջ ակադեմիական ուսումնասիրության առարկա պետք է լինի։ Ինչն է իրականում մոտիվացնում Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի քաղաքականությունը, նույն ՆԱՏՕ-ի էքսպանսիայի հարցում, Ռուսաստանի հետ նրանց հարաբերությունների հարցում, Ռուսաստանի այդ պերիֆերիա կոչվածում, Ռուսաստանի շրջակայքի երկրներում, երկրների պարագայում Ռուսաստանի հետ ունեցած տարաձայնությունների հարցում, իսկապես ինչն է այդտեղ մոտիվը, շատ միանշանակ հնարավոր չի պատասխանել։ Այսինքն շատերի մոտ գոյություն ունեն այդ կարծրատիպերը, որ սա կամ ինչ-որ դեմոկրատիայի աջակցության քաղաքականություն է, որին դիմադրում է Ռուսաստանը, որովհետև դեմոկրատիան ինչ-որ կերպ սպառնալիք է Ռուսաստանի համար, զուտ են դեմոկրատիայի փաստը, դեմոկրատիայի տարածման փաստը, քանի որ նման ուրեմն այդ տարածումը, դեմոկրատիայի, դեմոկրատական ազատությունների տարածումը սպառնալիք է Պուտինի ռեժիմի պես ռեժիմի համար, կամ մյուս տարածված կարծրատիպն այն է, որ Ռուսաստանը վարում է նեոիմպերիալ քաղաքականություն և իրականում Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ն են դրան դիմակայում, բայց այդ կարծրատիպերը բավականին լուրջ խնդիրներ ունեն իրականության հետ, էմպիրիկ փաստերի հետ, և ես կարծում եմ, ես երկար տարիներ սրա մասին մտածում եմ, կարդում եմ սրա մասին, ուսումնասիրում եմ այս խնդիրը, և ես կարծում եմ, որ այստեղ նախաձեռնողը հիմնականում եղել են Միացյալ Նահանգները, սա սկսվել է 90-ական թվականներից, երբ դեռ Պուտինի անունը հայտնի չէր, սա սկսվել է այն ժամանակ, երբ Ռուսաստանը ինքը համարվում էր դեմոկրատական անցման մեջ գտնվող երկիր, և իսկապես, թե ինչն էր մոտիվը ՆԱՏՕ-ի էքսպանսիայի այդ քաղաքականության, բազմաթիվ բանավեճերի ու հետաքրքիր ակադեմիական ուսումնասիրությունների առարկա է։ Եթե կարճ մի նախադասություն էլ ավելացնեմ, իմ կարծիքով երկու իրար փոխլրացնող մոտիվներ նպաստեցին դրան 90-ական թվականներին։ Առաջինը Միացյալ Նահանգների անվտանգության էստաբլիշմենտի այն եզրակացությանն էր եկել, որ հիմա շատ հարմար ժամանակ է այս նոր ստեղծված ստատուս քվոն ամրապնդելու այդ Ռուսաստանի հետ քաշված տարածքներում Միացյալ Նահանգների և Արևմուտքի ազդեցությունն ամրապնդելու համար հետագայում կարող է նման հնարավորություն չլինել։ Մյուս կողմից, իհարկե, Միացյալ Նահանգներում ներքին ճնշում կար, որ քանի որ սառը պատերազմն ավարտված է, Միացյալ Նահանգները պետք է զբաղվեն սեփական խնդիրներով, բայց այդ ահռելի ռազմաինդուստրիալ կոմպլեքսը, այդ բյուրոկրատիան սառը պատերազմական որ գոյությունն էր թե Միացյալ Նահանգներում, թե ասենք նույն ՆԱՏՕ-ի կոնտեքստում, նրանց նոր առաքելություններ էին պետք, և ՆԱՏՕ-ի էքսպանսիան այդ նոր առաքելությունը դարձավ։ Թե ինչ հետևանքներ դա կարող էր ունենալ Ռուսաստանի հետ հարաբերություններում, Եվրոպայի անվտանգության կոնտեքստում, բազմաթիվ մարդիկ զգուշացնում էին այն տարիներին, նույնիսկ մարդիկ, ովքեր եղել էին ՆԱՏՕ-ի ստեղծման ակունքներում, ովքեր սառը պատերազմի ակունքներում էին եղել, ասենք մի անուն տամ ընդամենը, Ջորջ Քենենը, պարոն Էքսը, որ սառը պատերազմի
իմ ակունքներում կանգնած մարդ էր, այդ գաղափարախոսության ակունքներում կանգնած մարդ էր, նա շատ խիստ եւ սուր կերպով քննադատեց ու դատապարտեց ՆԱՏՕ-ի էքսպանսիայի քաղաքականությունը եւ պնդում էր, որ դա շատ վատ հետևանքներ է ունենալու Ռուսաստանի հետ հարաբերությունների առումով, դա նաեւ քենանը զգուշացնում էր Ռուսաստանի ներքին քաղաքականության վրա շատ վատ հետևանքներ է ունենալու։ Պարոն Գրիգորյան, այդ դեպքում հակառակ կողմից հարցնեմ, եթե տալիս էին զենք, փող, պատժամիջոցներ են սահմանում, ինչու այդ գործը ինչև վերջ չհասցրեցին, նաև ռազմական միջամտությամբ, հատկապես որ դրա առիթը կարծես կա ՆԱՏՕ-ի սահմաններին, Ռուսաստանը ներխուժում է ինքնիշխան պետության տարածք։ ՆԱՏՕ-ի սահմաններին ինքնիշխան պետության տարածք է ներխուժում, նաև իր սահմաններում է, այսինքն Ուկրաինան, միայն ՆԱՏՕ-ի սահմանին չի։ Եվ ուրեմն այդ ներխուժման մասին էլ երևի կարելի է մի քիչ ավելի փակագծերը բացել, թե ինչը պատճառ դարձավ ներխուժման, ինչի ձախողման հետևանքով տեղի ունեցավ այդ ներխուժումը, որովհետև պարզապես երբ մենք խոսում ենք ներխուժման մասին, տպավորություն է, որ ամեն ինչ կարգին էր, ոչ ոք ոչինչ չէր անում, ոչ մի խնդիր չկար, կոնֆլիկտ չկար, ընդամենը տեղի ունեցավ ներխուժում։ Բայց նույնիսկ եթե այդ հարցերը մի կողմ դնենք, ուրեմն զենք տալը կամ այդ սանկցիաների սպառնալիքները եւ այլն ոչ մի նշանակություն չէին ունենալու, նախ այդքան զենք չէին կարողանալու տալ Ուկրաինային, որ դա տարբերություն արեր Ռուսաստանի հետ ռազմական կոնֆլիկտի ժամանակ սանկցիաների առումով, քանի որ նույն Միացյալ Նահանգները շատ մեծ տնտեսական հարաբերություններ չունեն Ռուսաստանի հետ, հստակ չի, թե նրանք ինչով կարող են սպառնալ, եթե սպառնալիքը, սանկցիաների սպառնալիքը Ռուսաստանից ներկրվող ուրեմն գազի ու նավթի խնդիրներին է վերաբերում, դա կարող է շատ ավելի մեծ վնաս հասցնել Եվրոպայի դաշնակիցներին, Ամերիկայի եվրոպական դաշնակիցներին, քան նույն Ռուսաստանին, չնայած Ռուսաստանին էլ կարող է դա վնասել, բայց դա այն վնասը չի, որը կարող է Ռուսաստանին հետ պահել այս քայլից։ Ինչու եմ ես դա այդպես կարծում, սա նույնպես, ասենք, ակադեմիական գրականության մեջ սանկցիաների վերաբերյալ բազմաթիվ ուսումնասիրություններ կան եւ հիմնական, ուրեմն, կոնսենսուս կա այդ հարցում, այն բանի շուրջ, այն պնդման շուրջ, որ եթե որևէ երկիր համարում է, որ իր կենսական շահերին առնչվող ինչ որ կոնֆլիկտ կա, ինչ որ խնդիր կա, որ նրանք թեկուզ ռազմական հարցով պետք է, ռազմական ճանապարհով պետք է լուծեն, որևէ սանկցիա նրանց համար այդքան, ուրեմն, մեծ նշանակություն չի ունենալու, զսպող այդքան դեր չի ունենալու, եւ սա միակ դեպքը չի, եւ ես ասում եմ, եթե Ռուսաստանում իսկապես համարում են, որ Ուկրաինայի ՆԱՏՕ-ի անդամությունը կենսական սպառնալիք է Ռուսաստանի համար, էգզիստենցիալ սպառնալիք է Ռուսաստանի համար, իսկ դա այդպես համարում են Ռուսաստանում, որևէ սանկցիա նրանց հետ չէր պահելու դրանից։ Պարոն Գրիգորյան, հետևաբար Կիևն է սխալվել հաշվարկներում, ապավինելով արևմուտքի օժանդակությանը, եւ կարծում եք, այսինքն կարելի էր կանխել այս աղետը, եթե ասենք օրինակ Ուկրաինան ինչ-որ զիջումների գնար։ Ուրեմն այդտեղ երկու հարց կար, առաջին՝ Կիևը իր հաշվարկներում սխալվել է արևմուտքի աջակցությունը ակնկալելով, սա արդեն կարծիքի հարց չի, սա արդեն փաստ է, այսինքն կապ չունի ես ինչ եմ մտածում դրա մասին, ընդհանրապես պետք է նայել, թե ինչ է կատարվում այսօր, եւ Զելենսկին ինքը կարծեմ 3 հայտարարել էր, որ Ուկրաինան մնացել է մենակ, այսինքն այստեղ իսկապես կարծիքների տարբերություն չի կարող լինել, սա զուտ փաստական արձանագրում է։ Երկրորդ հարցը, կարելի էր արդյոք կանխել դա թե ոչ, իմ կարծիքով կարելի էր, իմ կարծիքով հնարավոր էր դա կանխել, եթե Միացյալ Նահանգները, Արևմուտքը, ՆԱՏՕ-ն և Ռուսաստանը կարողանային համաձայնության գալ, ուրեմն նախկին խորհրդային միության այդ երկրների եւ ՆԱՏՕ-ի հետ, ՆԱՏՕ-ի հարաբերությունների, այդ երկրների ՆԱՏՕ-ի հետ ունեցած հարաբերությունների հարցում, Ռուսաստանի համար դա իսկապես կարմիր գիծ է, ես նորից եմ ասում, նրանք դա համարում են էգզիստենցիալ սպառնալիք Ռուսաստանի շահերին, եւ բավականին լուրջ արդարացումներ կան դա այդպես համարելու, հետևաբար ինձ թվում է ավելի ողջամիտ կլիներ այդ անհանգստությունները, այդ մտահոգությունները լուրջ ընդունել եւ բանակցել, ինչ որ կոնսենսուսի գալ, ինչ որ կերպ համաձայնության գալ, որ այդ երկրները, Ուկրաինան եւ մյուսները կարողանան պահել իրենց անկախությունը, կարողանան չեզոք ինչ որ
չեզոք ինչ որ ստատուս ունենալ, որը շատ ավելի լավ կներ բոլոր կողմերի համար, քան այն ինչ որ մենք տեսնում ենք։ Բայց նման համաձայնություն չեղավ, որևէ երաշխիք Ռուսաստանին չի տրվել, որ ՆԱՏՕ-ի ուրեմն անդամության հարց ապագայում չի լինելու, և Ռուսաստանը որոշեց, որ հիմա երևի ավելի հարմար պահ է այդ հարցը լուծելու, ուժով լուծելու, հետո կարող է ավելի դժվար դառնալ դա։ Այդ տրամաբանությամբ, պարոն Գրիգորյան, կարող է ստացվել, որ զենք ունեցողը, ուժեղը միշտ ճիշտ է և Ուկրաինան պետք է հրաժարվեր եվրոպական ուղուց, որը միանգամայն լեգիտիմ ընտրություն է որպես ինքնիշխան պետություն։ Լեգիտիմ ընտրություն ասածը մի քիչ ինձ թվում է մեկնաբանության կարիք ունի։ Երբ որ մենք ասում ենք, որ այս կամ այն երկիրը լեգիտիմ իրավական ընտրություն ունի ինչ-որ բան անելու, զուտ ֆորմալ առումով գուցե դա ճիշտ է, գուցե դա այդպես է, բայց երկրները պետք է, այսինքն միջազգային հարաբերություններում որևէ երկրի արած որևէ բան անդրադառնում է ուրիշ երկրների շահերին, այսինքն աքսիոմատիկ էլեմենտար ճշմարտություն է, սա միջազգային հարաբերությունների տեսության ուրեմն առաջի կուրսում, ներածական կուրսում դասավանդվող բան է, որ որևէ երկրի ջանքերը սեփական անվտանգությունը ապահովելու, սեփական անվտանգությունը բարելավելու, հաճախ նեգատիվ կերպով կարող են անդրադառնալ ուրիշ երկրների անվտանգության շահերին։ Դա հաշվի չառնել, դա չգիտակցել և մտածել ընդամենը այս տեսակ հարցերի մասին, որ դե երկիրը իրավունք ունի ինչ գործ ունեն մյուսները, մյուսների շահերին, երբ որ անդրադառնում է տվյալ երկրի քայլերը, թեկուզ եթե ֆորմալ առումով նրանք այդ իրավունք ունեն, նրանք դա պարզապես չեն կարող հաշվի չառնել։ Սա մեկ։ Երկրորդ, այս հարցում որևէ ունիկալություն վերագրել Ռուսաստանին կամ Ռուսաստանի վարքագծին կամ Ռուսաստանի շահախնդրությանը իր հարևանությամբ գտնվող երկրներին չեզոք պահելու կամ իր ազդեցության տակ պահելու, ինձ թվում է նույնպես սխալ է և անտեսում է որոշ իրողություններ։ Նույն Միացյալ Նահանգները, ես չեմ ուզում Միացյալ Նահանգներին առանձնացնել, սա բոլորի դեպքում ճիշտ է, բայց նույն Միացյալ Նահանգները, ուրեմն 1820-ական թվականներից որդեգրել են այսպես կոչված Մոնրոյի դոկտրինը, որը մարդիկ, ովքեր ուսումնասիրում են միջազգային հարաբերություններ կամ սիրում են պատմություն կարդալ, թերևս ծանոթ են այդ դոկտրինին։ Այդ դոկտրինի էությունն այն է, որ եվրոպական որևէ երկիր կամ ամերիկյան աշխարհամասից, արևմտյան աշխարհամասից, կիսագնդից դուրս գտնվող որևէ երկիր անվտանգության տեսանկյունից որևէ ներկայություն ամերիկյան աշխարհամասում չի կարող ունենալ։ Սա, ասում եմ, 19-րդ դարից եկող դոկտրին էր, այն ժամանակ իհարկե այդ դոկտրինը երկրորդ մասում էր, որ Միացյալ Նահանգներն էլ գործ չունեն Եվրոպայի հետ, բայց առաջին համաշխարհային պատերազմից հետո Մոնրոյի դոկտրինը խմբագրվեց, Միացյալ Նահանգները գործ ունեն Եվրոպայի հետ էլ, Ասիայի հետ էլ, բայց մյուս երկրները գործ չունեն ուրեմն ամերիկյան աշխարհամասի երկրների հետ։ Եվ ես այդ բանը, անգլերեն counterfactual են ասում, սրան այս ենթադրական բանը առաջարկել եմ շատ հաճախ մարդկանց, որոնք մտածում են, թե ՆԱՏՕ-ի էքսպանսիան ինչու է անհանգստացնում Ռուսաստանին։ Մի պահ պատկերացրեք, որ Մեքսիկան անվտանգության է, փոխադարձ անվտանգության և փոխադարձ պաշտպանության դաշինք կնքի Չինաստանի կամ Ռուսաստանի հետ։ Ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները դրան կվերաբերվեն ավելի մեղմ կամ ավելի ջերմ կամ ավելի անտարբեր, քան Ռուսաստանն է վերաբերվում իր հարևանությամբ գտնվող երկրների ՆԱՏՕ-ի անդամության հարցին։ Պարոն Գրիգորյան, իսկ դուք զուգահեռներ կանցկացնեք 2020-ին Հայաստանում ծավալվող իրադարձությունների հետ, երբ էլի կային արևմուտքից աջակցության ակնկալիքներ, թե ահա Ֆրանսիան զորք կուղարկի, Միացյալ Նահանգները զենք կտան, եթե Հայաստանը այսչափ կախվածություն չունենա Կրեմլից։ Դե ես այն ժամանակ էլ նման հայտարարությունները կամ նման ակնկալիքները բավականին անհեթեթ ու անիրատեսական էի համարում, ես դա հանրային տարբեր հարթակներում դրա մասին խոսել եմ, բայց այսօր արդեն նման խոսակցությունները լրիվ ուրիշ կոնտեքստի մեջ են, եթե նույնիսկ Ուկրաինային չօգնեցին, իսկ Ուկրաինան վստահաբար շատ ավելի կարևոր երկիր է Եվրոպայում, Եվրոպայի անվտանգության համար, Ռուսաստանի հետ հարաբերությունների առումով շատ ավելի կարևոր երկիր է Ուկրաինան, մի խոսքով անհամեմատելի ավելի կարևոր երկիր է Ուկրաինան, քան Հայաստանը զուտ աշխարհակաղակական տեսակետից, ինչ ակնկալիքներ կարելի էր ունենալ, որ
Հայաստանին պիտի օգնեն։ Այստեղ նաև տեխնիկական խնդիրը կա, այսինքն այդ հեռահար ուժի, ուրեմն power projection-ն ասում եմ, դա անգլերեն, հայերեն, դրա հայերեն բանը չգիտեմ, թարգմանությունը, տարածքից դուրս ուժեր տեղակայելու եւ մարտական գործողությունների աջակցելու կամ մասնակցելու կարողությունները Հայաստանի դեպքում սարսափելի սահմանափակ էին, հատկապես եթե խոսում ենք Ֆրանսիայի պես երկրի մասին։ Ես չեմ հասկանում ընդհանրապես ինչպես կարելի էր նման ակնկալիքներ ունենալ։ Եվ Ուկրաինայի դեպքերը ցույց են տալիս, որ չնայած որոշ շահագրգռություն կարող են ունենալ այդ երկրները, բայց շահագրգռությունների, այսինքն Ռուսաստանի հետ, Ռուսաստանի շահերի հետ, եթե համեմատության մեջ դնես, այդտեղ հսկայական ասիմետրիա կա։ Ռուսաստանի շահերը այնտեղ շատ ավելի խորն են, քան արևմուտքինը, քան Միացյալ Նահանգներինը, այսպես ասեմ, Ռուսաստանը պատրաստ է բավականին մեծ թվով զոհեր տալու, որպեսզի թույլ չտա Ուկրաինան ՆԱՏՕ մտնի։ Միացյալ Նահանգները քանի զոհ են պատրաստ տալու, որպեսզի Ուկրաինան ՆԱՏՕ-ի մեջ տանեն։ Ես այդ հարցին չեմ պատասխանի, թող կախված մնա այդ հարցը։ Պարոն Գրիգորյան, չեք կարծում, որ այս պատմության հետևանքով Ռուսաստանի հետ Հայաստանն էլ է մնալու երկաթյա վարակույրից այս կողմ, իր հետևանքներով, տնտեսական, քաղաքական ազատություններ եւ այլն։ Սա իրականում շատ վատ իրադարձություն է եւ շատ վատ գործընթաց է։ Ես սրա մասին անհանգիստ եմ եղել տարիներ շարունակ, զուտ Հայաստանի տեսանկյունից, Հայաստանի արտաքին քաղաքական շահերի տեսանկյունից։ Ես միշտ համարել եմ, որ ամենավատ բաներից մեկը, որ կարող է տեղի ունենալ Հայաստանի համար, այսինքն Հայաստանից անկախ մյուս երկրների հարաբերություններում, դա արևմուտքի եւ Ռուսաստանի հարաբերությունների խիստ ծրումն է, եւ ասենք ինչ որ սառը պատերազմի նման մի նոր համակարգի ձևավորումը, որտեղ Հայաստանի պես երկրները, Հայաստանն ու Հայաստանի պես երկրները փաստորեն կարող են ստիպված լինել ավելի կոշտ ընտրություն կատարելու։ Այսինքն մինչև հիմա Հայաստանը նման պարզ է, այսինքն շատ ավելի սերտ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, դաշնակցային հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, բայց դա չի խանգարել, որպեսզի Հայաստանը ջերմ եւ նորմալ հարաբերություններ պահպանի արևմուտքի հետ, ինչը ես շատ ցանկալի եմ համարում, բայց այս ճգնաժամի խորացումը արևմուտքի ու Ռուսաստանի միջև Հայաստանին ու Հայաստանի պես երկրներին կարող է կանգնացնել նման երկընտրանքի առաջ, նման կոշտ ընտրության առաջ։ Ես դա շատ վատ հեռանկար եմ համարում եւ դրանով շատ մտահոգված եմ։ Ռուս-ադրբեջանական դաշնակցային հռչակագրին անդրադառնանք, դրա ստորագրումը ինչ ազդեցություն կունենա Ղարաբաղյան գործընթացում, մասնավորապես արդյոք Արցախի կարգավիճակի հարցը դրանով դուրս է մղվում, այսինքն այսպես սառեցված վիճակ է, քանի ռուսներն այնտեղ կանգնած են։ Այս հռչակագիրը որևէ ուղղակի հղում չուներ Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ Արցախի հարցի կարգավորման առումով Ռուսաստանի վերաբերմունքն ու քաղաքականությունը չի փոխվել, եւ այս փաստաթուղթը որևէ պատճառ չի տալիս մտածելու այլ կերպ։ Իսկ ինչ է Ռուսաստանի քաղաքականությունը, ես կարծում եմ, պատերազմից անմիջապես հետո Ռուսաստանը եղել է այն դիրքորոշման կողմնակիցը, որ պետք է հասնել խաղաղության, պետք է հասնել կարգավորման հայ-ադրբեջանական հարաբերություններում, պետք է խաղաղության պայմանագիր ստորագրել եւ հարաբերությունները նորմալացնել առանց լուծելու Արցախի կարգավիճակի հարցը։ Արցախի կարգավիճակի հարցը պետք է թողնել հետագային, եւ հարաբերությունների նորմալացումը դրանից պատանդ չպետք է դարձնել։ Իհարկե այս հարցում Ադրբեջանն ու Ռուսաստանը որոշ տարաձայնություններ ունեն, եւ ճիշտ է, այս հռչակագիրը թվում է, թե ինչ որ այդ Ռուսաստանի եւ Ադրբեջանի ջերմացող հարաբերությունների հերթական ինչ որ դրսևորումն են, բայց այս հարցում, կարգավիճակի հարցում, ես կարծում եմ, որևէ նոր բան չկա։ Նոր ու հետաքրքիր է այն թերևս, որ Ադրբեջանը կարծես թե փորձում է դառնալ բոլորի դաշնակիցը, միևնույն ժամանակ Թուրքիայի դաշնակիցն է, հիմա էլ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններ մնացել են, որ Ադրբեջանը ՆԱՏՕ-ի հետ էլ ինչ-որ դաշնակցային հարաբերությունների հռչակագիր կամ ինչ-որ փաստաթուղթ ստորագրի,
Այդ կապակցությամբ, այսինքն շատ մեծ եզրակացություններ անել իհարկե պետք չի, որովհետև ճիշտ է, դաշնակցային բառը հաճախ օգտագործվում է այդ փաստաթղթում, բայց դա դաշինք չի, դա ռազմական դաշինք չի, այնտեղ որևէ պարտավորություն փաստորեն նրանք չեն ստանձնում իրար օգնելու, բացի ասենք նրանց կետերից մեկը, ուրեմն 16-րդ կետը նման ինչ-որ մի բան ունի, բայց այնտեղ խղում է արվում ՄԱԿ-ի ինչ-որ անվտանգության խորհրդին և գոյություն ունեցող ինչ-որ այլ փաստաթղթերին, որ այդ պարագայում կարող են նրանք իրար ռազմական աջակցություն ցույց տալ։ Մի խոսքով, սա կարծում եմ սա հերթական դրսևորումն է Ադրբեջանի ու Ռուսաստանի մերձեցող հարաբերությունների, բայց սա որևէ նոր բան ես չեմ կարծում, որ ասում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացի կամ Ղարաբաղի կարգավիճակի, Արցախի կարգավիճակի հարցի մասին։ Պարոն Գրիգորյան, հաջորդիվ էլ ակնկալվում է Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվա, դարձյալ դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի հաստատման արդիվ, արդեն հնչում են կանխատեսումներ, որ Հայաստանի դեպքում այդ հարաբերությունների խորացումը նոր մակարդակը լինելու է միութենական պետությունը։ Դե, հա, ես լսել եմ նման խոսակցություններ, կան նման մտավախություններ, ես ինքս վստահ չեմ, որ նման բան տեղի ունենալու, ես ինքս վստահ չեմ, որ Ռուսաստանը շահգրգռված է, ուրեմն, ստեղծելու ինչ-որ միացյալ, միութենական պետություն և լրիվ խախտելու Հայաստանի ու Բելոռուսի, այսինքն Հայաստանն ու Բելոռուսն են հաճախ խոսվում այդ երկու երկրների մասին է խոսվում այդ կոնտեքստում։ Ես վստահ չեմ, որ ռուսներին ձեռնտու է վերացնել Հայաստանի ու Բելոռուսի սուվերենիտետը և պատասխանատվություն ստանձնել Հայաստանի ու Բելոռուսի համար։ Ռուսաստանի վերնախավերը 80-ական թվականներին պատահական չէր, որ նրանք եկան այդ եզրակացության, որ իմպերիան շատ թանկ էր Ռուսաստանի համար, և այլևս դա վերահսկելը Ռուսաստանի շահերից չէր բխում։ Ես չեմ կարծում, որ հիմա նրանք կարծում են, որ այդ իմպերիան վերականգնելը բխում է Ռուսաստանի շահերից։ Նրանք ավելի շատ շահագրգռված են, որ այդ խորհրդային միության կազմի մեջ եղած երկրները Ռուսաստանի համար սպառնալիք չլինեն, Ռուսաստանի հետ մտերիմ հարաբերություններ ունենան։ Իհարկե այդ հարաբերությունները միշտ լինելու են ասիմետրիկ, ինչպես բոլոր մեծ ու փոքր երկրների հարաբերությունները, բայց ես համարձակվում եմ կանխատեսել, որ միութենական պայմանագրի պարտադրանք չի լինելու պահանջ, որ վերանա, ուրեմն, Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ պետություն կամ Բելոռուսը վերանա որպես անկախ պետություն, գուցե ինչ-որ, չգիտեմ, եվրոպական միությանը նմանակող ինչ-որ մի ֆորմատ կարող են ստեղծել թերևս, բայց ամբողջապես վերացնել Հայաստանի սուվերենիտետը երևի դրան չեն գնա։ Հիմա ինձ անհանգստացնում է ուրիշ բան, որ թեկուզ եթե նույնիսկ ֆորմալ առումով դա տեղի չունենա, պատերազմից հետո Հայաստանի այս աստիճանի թուլանալն ու կախվածության մեծանալը Ռուսաստանից արդեն դեֆակտո ինչ որ Հայաստանի սուվերենությունը բավականին սահմանափակել է, դա է շատ անհանգստացնող ինձ համար, մեր թուլանալն ու մեր միակողմանի կախվածությունը Ռուսաստանից, այդ ֆորմալ սուվերենիտետի բանը, վերացումը, ես կարծում եմ, որ դա իհարկե ինչ-որ մտահոգություններ կարող են լինել այդ կապակցությամբ, ես ինքս շատ վստահ չեմ իմ կանխատեսման մեջ, բայց ես կարծում եմ, որ բանը դրան չի հասնի։ Եվ պարոն Գրիգորյան, հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր կարգավորման մասին, որը դուք չափավոր լավատեսությամբ եք գնահատել, բայց հայաստանյան քաղաքական դաշտում կարելի ասել գերիշխող տեսակետ է, որ ինչ որ պահի Անկարան նախապայմաններ կդնի կապված Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կամ Ադրբեջանին միջանցք տալու հետ կապված։ Ես կարծում եմ, որ եթե հայ-ադրբեջանական բանակցությունները խաղաղության պայմանագրի շուրջ մոտեցած լինեն ինչ-որ հանգրվանի, որտեղ արդեն պարզ է, որ նման պայմանագիր է լինելու, որ նորմալացման հուն են դուրս գալու այդ հարաբերությունները,
Այդ դեպքում Թուրքիան չի դնելու ինչ որ պահանջ, ինչ որ հավելյալ պահանջ, որ չկա այդ բանակցություններում։ Թուրքիայի խնդիրը 90-ականների սկզբից եղել է նույնը, նրանք Ղարաբաղի հարցի լուծումը, Արցախի հարցի լուծումը համարել են նախապայման, հիմնական նախապայմանը, և վերջերս նրանց դիրքորոշումը, պատերազմից հետո նրանց դիրքորոշումը փաստորեն կարծես թե այն է, որ այս հարցը լուծման ճանապարհին է կամ լուծվել է, և այլևս լուրջ խոչընդոտներ չկան։ Իհարկե հիմա փոխված իրավիճակում, Հայաստանի նման թուլացած լինելու պայմաններում, չի կարելի բացառել, որ կարող են հավելյալ պահանջներ լինել հարաբերությունների հաստատման համար, բայց ես կարծում եմ, որ դա հիմնական խնդիրն էր, և գոնե թուրքական իշխանությունների, թուրքական վերնախավի հռետորաբանությունը վերջին ամիսներին, վերջին շրջանում բավականին բարյացակամ է և լավատեսական, և ինչ որ ագրեսիվ այնտեղ բաներ ես չեմ նկատում առանձնապես, բացահայտ պահանջներ Հայաստանին ներկայացվող, ես չգիտեմ, այսինքն գուցե փակ դռների ետևում ուրիշ բաներ են տեղի ունենում, ես վստահ եմ, որ ինչ որ պահանջներ կան, մասնավորապես ասենք միշտ էլ թուրքական կողմը ինչ որ խնդիրներ է ստեղծել ցեղասպանության միջազգային ճանաչման կապակցությամբ Հայաստանի վարքագծի հետ կապված, ես կարծում եմ, որ նման ինչ որ բաներ կարող են լինել, նման խնդիրներ կարող են լինել բանակցություններում, կարող են ինչ որ հավելյալ բաներ պահանջել սահմանների ճանաչման հարցում, ոչ միայն ասենք պարզապես սահմանների ճանաչում, այլ չգիտեմ, Հայաստանի անկախության հռչակագրից համապատասխան ինչ որ պարագրաֆի հեռացում և այլն։ Դրանք սովորական բաներ են իմ կարծիքով բանակցությունների մեջ, ինչ որ պահանջներ են դրվում, հետո մեղմացվում են այդ պահանջները, հետո վերջում որոշում են, թե ինչն է ավելի կարևոր, ինչի հետ կարող են ապրել, ինչի հետ կարող են չապրել։ Ես կարծում եմ, որ հիմնականը միշտ էլ եղել է Արցախի հարցը, և ես մի բան էլ ասեմ, իմ շփումները գոնե որոշ թուրք մասնագետների, պատմաբանների, դիվանագետների հետ ինձ մղում են այն եզրակացության, որ Թուրքիան հիմա մի փոքր անհանգիստ է, պատերազմից հետո մի փոքր անհանգիստ է, որ Հայաստանի սուվերենությունը կարող է խիստ սահմանափակվել, Հայաստանի կախվածությունը մեծացել է Ռուսաստանից, և նրանք համարում են, որ Թուրքիայի շահերից բխում է սուվերեն Հայաստանի գոյությունը։ Դա շատ լուրջ գործոն է իմ կարծիքով, և դա ուրախալի է, դա նշանակում է այդ բանակցություններում նրանք պիտի շահագրգռված լինեն Հայաստանին շատ անկյուն չհրելու, ավելի չմեծացնելու Ռուսաստանից Հայաստանի կախվածությունը, Հայաստանը նրանք չեն ուզում, որ պարզապես ռուսական կայազոր դառնա, և ես կարծում եմ, որ մոտ ապագայում այդ հարաբերությունները նորմալանալու են։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն մեկնաբանությունների համար և հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Միացյալ Նահանգների Լիհայի համալսարանի պրոֆեսոր, քաղաքագետ Արման Գրիգորյանի հետ։